Postav kredimin aspes asats Tallinn-i şırjani yeri gyughi bnakchutyun. Hima es dimum em Karozarshavi mej gtnvogh bolor kusaktsyunerin. Namanavant nakhkin yev nerka ishkhanutyun kazmaznerin. Tallinn-i şırjanum ka yeri gyugh: Ako, Kanch yev Sorik. Es gyughi himnakan bnakchutyunը handisanum e azgutsap yezdi zhogovort. Ինձ ուղղակի ցույց տվեցին այդ գյուղի պայմանները. Աֆղանստանի ամենաաֆղանստան, Պակիստան եւ այլն ամենավորի գյուղը այդ աուլ Կիշլակ նման ճանապարհ չունի, ինչ որ ինչպիսի պայմաններում ապրում են այս գյուղի ժողովուրդը. Չկա ճանապարհ, չկա ջուր. Շտապօգնությունը տարվա 6 ամիսը այդ կողմ բացարձակապես չի թեքվում, որովհետեւ չկա ճանապարհ։ Ու այդքանից հետո Abaz, ko himnarka, Tallinn-i gyughi, gyughapederi, berem hatsenema atsı u yentharkama terrori. Yes koç emanım azgayin anvtangutsyanı, datharesnel nmana bovandak gortsoghutyunere der şat hangis panatonov. Arants Ազգային անվտանգության ծառայությունը նորից քանդելու։ Էս տերորը դադարեցնում եք։ Գյուղապետեր բերել, ահաբեկեր, պիտի Նիկոլին ձեն տան, ինչի համար Նիկոլին ձեն տան։ Նիկոլի վրա դսկի ալևը չշռեց։ Էս մարդիկ ինչի ձեն տան։ Ուր այդ գյուղի ճանապարհները, վիճակը, խմելու ջրի հարցը լուծելա Նիկոլը։ 3 տարի է որը տալ եմ իշխանության։ Մի հարց լուծել այդ ղախպեն։ Ոչ։ Պայմանի՞ չեք ուզում այս գյուղի ժողովրդից, որ ձեզի ձա։ Այս գյուղի ժողովուրդը պիտի ամենավերջի անիկնասերը ըլնի, որ Նիկոլին կամ նախկիներին ձեն տան։ Աբագա կա։ Խրգալող կա, այդ 3 տարի այս գյուղի մեջ մի հատ բարձրաստիճան կամ առասարակ չինովնիկ եկե մտելա։ Տեսնե՞ք այդ ձեզի ժողովուրդը ինչ պայմաններում են ապրում։ Հա՞։ Որ հիմա էլ աբագա կա։